զգացմունք է ընկերությունը առաջի հերթին, որովհետև այդտեղ կա սեր։ Այո։ Այդտեղ կա երևի ինչ-որ պարտավորություններ եւ աշխատանք որոշակի, այսինքն ընկերությունը այդ ինչ-որ ապրելակերպ է։ Կասեմ, որ նաեւ հասկացա, որ ես ունեմ առաջին հերթին որպես ընկեր իմ Տերյան մշակութային կենտրոնը, որտեղ որ ընկերության հիման վրա ստեղծված աշխատանքա եւ երևի այսօր իմ ամենակարևոր ընկերները հենց իմ աշխատանքային ընկերներն են, որոնց հետ ես անընդհատ եմ ու որոնց հետ ես անկեղծ եմ, որովհետեւ իմ ամբողջ օրն է եւ իմ ամենաբաց տեսակն է իրանց հետ, այս ստեղծագործող Լիլիթ Մելիքյանը իր Տերյան մշակութային կենտրոնում, հա, որտեղ ինքը այնպեսին է, ինչպեսին կա։ Գաղափարային միասնությունը, երբ որ դու գտնում ես քո կողքիդ անձի հետ միասին, նույն գաղափարակիցն եք, նույն աշխատանքն եք տանում, նույն նպատակը ունեք, արդեն ինքնըստինքյան ձևավորվում է ընկեր կոչվածը։ Շուրջ 9 տարի աշխատում եմ մանկավարժական համալսարանում ու հենց այնտեղ ծանոթացել եմ Մելիքյան Լիլիթի հետ։ Առաջին իմ հանդիպումը, երբ որ մենք պետք է ցուցահանդեսի ներկայանայինք միջոցառմանը, այդ պատճառով եղավ։ Ես նկարչական կրթություն ունեմ, բայց ասենք քիչ հմտություններ գործվածքի նկարազարդման մեջ այդ ժամանակ, բայց արդեն բավականին մեծ ու որակյալ իմ հմտությունները գնահատում, որովհետև շնորհիվ Լիլիթի կարողացել եմ այդ ամեն ինչ 8 տարվա մեջ որակավորել, բարձրացնել, հասնել մի լավ մակարդակի։ Նման որակների հաստատ համոզված կասեմ, որ ընկերության շնորհիվ է ձևավորվել։ Լարային նկարագրելուց պիտի անպայման նշեմ որոշակի որակներ, որը դարձրեց իրեն ինձ մտերիմ մարդ եւ որ կարող եմ ասել ընկեր, ունի բնավորություն, համբերատար, զուսպ, եւ այդ այն որակներն են, որը դարձրեցին ինձ իրեն մտերիմ մարդ, որովհետեւ ես աշխատում եմ գիշերները, ես անընդհատ աշխատանքային պրոցեսի մեջ եմ, որը լինում է, բերում է ըմբոստ բարկացած եւ միգուցե որտեւ մենք ճանապարհ ենք հարթում, հա, մեր մշակույթը տարածելով մենք շատ-շատ խնդիրների առջև ենք լինում եւ հաճախ ինձ երկրորդ ջութակներ պետք չեն, ինձ պետք են մարդիկ, ովքեր դիմանում են, հավատարին մնում են իմ կողքին, եւ միգուցե դա էր առաջինը, որ ինքը դարձավ իմ համար անփոխարինելի ընկեր։ Հետաքրքիր բնավորություն ունի, ես էլ դրանով եմ երբեմն ոնց որ ուղղորդվել իմ կյանքում, ես էլ իմ մեջ եմ, չէ, որոշ բաներ փոփոխում ընկերոջս ինչ որ բան սովորելով, ասենք հաջորդ օրը կամ անմիջապես նայած ոնց էր դասավորվում այդ իրավիճակը, կգար ինչ որ նվերով, կգար կամ SMS կգրեր, որ երևի ես բորբոքվեցի, երևի ես սխալ արեցի, այսինքն մարդ, ով կարող է ներողություն խնդրելով, կարող է ներողամիտ լինել, հա, ոչ թե դնել եւ մինչեւ վերջ իր բարկությունն ու ջղայնությունն ու հիասթափությունը հասցնել գագաթնակետին, ես կարծում եմ, որ այդ առավելությունն է մարդու բնավորության մեջ։ Տարբեր բնավորության շուրջ է ձևավորվում հենց այդ ընկերություն կոչվածը։ Լիլիթը իր մարդ տեսակով է գրավում, ոնց որ ներքաշում իր կենտրոն այդ նմանատիպ մարդկանց, տարբեր բնավորության, տարբեր բնագավառների, տարբեր տարիքային սահմաններով, նույնիսկ տարբեր ազգի մարդիկ են հայտնվել մեր կենտրոնում։ Ես չեմ կարող ասել, որ ընկերության մեջ կան մարդիկ, ովքեր հայտնվեցին պատահական, որովհետև ես չեմ հավատում, որ պատահական հանդիպումներ են լինում, այսինքն մենք եթե հանդիպել ենք ու ինչ-որ տարիներ միասին ենք եղել, ուրեմն դա պիտի լիներ, եւ այդ փուլում եւ այդ տարիքում եւ այդ հոգեվիճակում ուրեմն ինձ այդ շփումն է հարաժեշտ եղել եւ հենց այդ մարդիկ են իմ կողքին եղել, բայց այն, որ ընկերությունը մշտական լինելու համար մարդիկ պիտի չափազանց ազնիվ լինեն միմյանց նկատմամբ
եւ դա շատ բախտի բերմամբ են հանդիպում, ինչպես կյանքի կես գտնել է, այդպես էլ երևի կյանքի կես ընկերն է քո համար, որովհետեւ երևի լավ ընկերներին չես էլ փոխի եւ այդ աշխատանքը երկկողմանի է, երբ որ դու ես ճանում, որ ընկերությունը պահպանվի եւ քո նկատմամբ են այդ զգացմունքներով լցված։ Անընդհատ ծանրաբեռնված աշխատելով մարդ երբեմն ուզում է մի փոքր այդ միջավայրից կտրվի, բայց միևնույն է դու կտրվելով անընդհատ ուշքու միտքը այդ տեղն է, բա ես այսօր չմտա, բա տեսնեք ինչ արեցին, բա ոնց եղավ, այդ հենց այդ ընկերական միջավայր ու մտնելորդ կոչվածն է Տերյանում, որ անընդհատ քեզ կանչում է, անելիք ունես, չունես, քեզ կանչում է այնտեղ։ Դու սկսում ես մարդու քեզ նվիրվածությունը, քեզ հավատարմությունը ավելի գնահատել, քան շատ տարբեր ուրիշ որակներ, ու դու հասկանում ես, որ միգուցե կյանքում քեզ պետք են մարդիկ, ովքեր մարդ են, իսկ մնացած ամեն ինչը կարելի է կազարգացնել, կրթել եւ այլն եւ այլն, ու մենք սկսեցինք միասին հարթել մեր ճանապարհը, հա, միասին կարդալ, միասին զարգանալ։ Ես աշխատում էի իմ դիսերտացիայի վրա եւ այցելում էի մեր թանգարաններից մեկի եւ մի քանի տարբեր պահոցներ, եւ նայրան ինձ հետ էր, չնայած դա բացարձակ կապ չուներ այդ փուլում իր կյանքի հետ, հա, իր սեփական զբաղվածությունը ինքը կարողանում էր մի կողմ դնել եւ իր ժամանակը նվիրել ինձ։ Այդ գիտելիքը, որ պետքա քեզ վաղ տարիքում այցելի, այսինքն եթե դու երիտասարդ տարիքում գիտակցես, որ ընկերությունը դա աշխատանք է նաև, որի ժամանակ դու պետք է մշտապես լինես զիջող հանուն քո կողքինի շահերին, դու կկարողանաս ստանասել։ Շատ հետաքրքիր բնավորություն ունի, երբ որ ինչ-որ մի բան է մարդը որոշում ու տոն ունի, հա, պարզապես րոպե ունի հանգստանալու, ինքը անպայման իր ընկերների հետ, իր մտերիմների հետ, իր աշխատակիցների հետ է կիսում այդ փոքրիկ մեկ րոպեանոց հանգիստը, կենցաղն ու տոնական միջավայրը։ Մարդը երջանիկ է լինում, երբ որ գիտակցաբար հասկանում է, որ ինքը այս կյանքում մենակ չի, ու ձեռքաբերել բացի այն, որ ընտանիք ունի, երեխեք ունի, հա, նպատակներ ունի, իրենց շատ սիրող ու կարևոր մարդկանց, ովքեր իր ընկերներն են համարվում։ Սիրելի մարդ շատ քիչ ունեմ եւ ընկերներիս վստահ ոչ մեկին չեմ տա, բայց իրից եւ նյութական ամեն ինչից կհրաժարվեմ հանուն, եթե կողքինիս դա ավելի անհրաժեշտ է։ Տալ անպայման կարելի է եւ պետք է, այդ դեպքում կստանաս։